Լևոն Տեր-Պետրոսյանը շատ հստակ ասել էր, որ այսօր ֆավորիտը քաղաքական դաշտում Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստան, ուրեմն շարժումն է, թե կուսակցությունն է, շարժում է կարծեմ, հա, ու դրա շուրջ պետք է համախմբվել։ Ես անընդհատ լսում եմ, որ ինչ-որ բանակցություններ են գնում, բան անում, բայց վերջերս ոնց որ որքան հասկանում եմ, չի ստացվում արդեն այդ համախմբումը։ Դե նորաստեղծ ուժերի հետ կնքեցին, գուցե ընտրություններից հետո ստացվի, պարոն Պասկևիչյան, ինչ եք կարծում։ Ընտրություններից հետո դա այդ բանի, այսպես ասած, Գյումրիի տարբերակն է, դա էլ է տարբերակ, բայց դա մի քիչ երաշխավորված տարբերակ չի, որովհետև այստեղ միավորումը շատ կարևոր էր այն առումով, որպեսզի մարդկանց աթոռից հանես, ասես գնա ընտրության։ Երբ որ մարդիկ տեսնում են, որ մի շարք, նույնիսկ իրար հակառակ ուժեր միավորվում են, ասում են, հա, չէ, ուրեմն լուրջ է վիճակը, որ սրանք միավորվել են, մենք էլ մեզանից էլ հասնում է, գնանք ընտրության։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։